Հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների իրականացրած միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել, որ «Բարգավաճ Հայաստան» կուսակցության ներկայացուցիչները Ազգային ժողովի ընտրությանը իրենց օգտին քվեարկելու և համակիրներ հավաքելու պայմանով Լոռու մարզի Ախթալա համայնքում և հարակից շրջանների մի շարք ընտրողների տվել են ընտրակաշառք։ Մի փոքր շուտ արել էլի սուս։ Ինչքան շուտ։ Այնքան շուտ, որ քո փողը առաջինը քեզ տամ էլի։ Ամ ջան, եմ փողը տվի։ Չէ, սա կտամ, ապո, լավ, դրա տալով դուս եմ գալի, տալով բան եմ գալի։ Ա, դե փողերը լվացում արա։ Ես մնում եմ մի հատ 100 մանեթ գույնը, տանը սրանք մը զբաղվեմ։ Ասում է, չի տվել, ասել է, մի քանի օրից։ Բա երբ ասի մի քանի օրից, բա 10-ից 15, ասել է, լսի, է։ Ամիսը բրծավ, ոչ մի բան չեմ էլ անելու։ Բա ասքանը տվել է, որ մայիսի 7-ին տղեր ասել է, մի քանի հոգու հետ բան անես, որ վիրավոր տղեկի հետ։ Ասի, ապեր, չէ, ասի, ապեր, ես էսի դες երեկա լսեմ, էսա, այդ մուծումներս կան եմ, ես ավտոն մաշում եմ, ընկեր ջան։ Ինձ ասի, փող բերեք տվեք։ Հեչի պես մինիմում 400, 500 մանեթ փող տեք տասի, ապո ջան, ասի։ Էս էլ ամիսը զբաղվելու բա, հեչի պես, էդ մենակ հաբիկվա զախոդը։ Էն անգամ ամսի մեկին հանեց 800 հազար փող տվեց։ Հաբի բերել ամենակ տարածքի 500 հազարն ա տվել, ու ինձ ասում ա, սենց արա, անուն միջա, մի քանի վաղտից փողը կլի, ա, հլա լսի, ես դվիժել եք ունեմ, դու ինձ ասում ես, էս ա պետք, էս ա պետք, ինձ ծախսի փող չի նա տվել, էս երկու օրը գնալ եմ Աբովյան իր անտեն ամապեր։ 100 հազար դրամ ա տալի, ասում ա, ես մայիսի 7-ին, այդ բանի, անուն միջա, ինվալիդ տղեկի տանես հատս, այդ նվերն է կորավ։ Էս ա տենանք, այդ դրա հարցը ոնց են լուծեմ, այդ վստահելի անձի, հիմա ես մի հոգի ունեմ, ցուցակը հրես ձեռից ա, սենց է դա, 20 հոգի մոտս կա, այն հնգորոս տղերի ա, նշանածով, բանով, ընտանիքով, բանով, կարգել ա, մոքրներով, նշանածի տատի պապով, բանով, դրա հարցը թող 100-ից ու մանեթ տան, տամ այդ դրեխին, Աշոտի տղին, դրանը 100-ով խոսած բան ա, էլի, բրատ, շուտվա, պրոստը ասել ա բանից, անունն ինչ ա, մայիսից։ Լալսի, դու հիմա գոյ թիմում ես։ Հա, ես մի իրան բեսապ օգնում եմ, շատ ուժեղ։ Սաղ լծակներս տվել եմ իրանց, օգնում եմ կոնկրետնի։ Այսինքն Լոռում կարում ես դու դվիժենի տաս։ Բեսան, բազես, ես ոչ թե կարում եմ, ես բեսան բել տալիս եմ։ Ասես, լսի, ինչքան ցուցակ ունես դու հիմա։ 11-ը։ Հա, 11-ը։ Էլի կարաս ավելացնես մինչև 2-ից։ Չեմ խոստանում, չգիտեմ։ Բայց 11-ը մաքուր դվիժենի ա, հա։ Հա։ Հա, այդ 11-ից 3 Երևանից են, դա կարա ալի, թե չէ։ Մին էլ են որ ասում է 70 ա 50-ի տեղ։ Հաստատ։ Հա։ Երևան, թե սաղ տեղերը։ Հլանդե հաստատ դա ստանդարտ գին ա ինձ թվում ա։ Դե էստի ինչքան գիտեմ ստանդարտ չէ, կամ էլ կարող ա չգիտեմ, աստված տա ավելի լավ։ Ընդի կողքիններդ հետ մի խոս այդ հարցով ինչքան ա, ինչքան չի։ Կարող ես քեզ հետ տամ, մեկին 50 տամ, էդ ա սաղ հարցը։ Դեպքի առիթով նախաձեռնվել է քրեական վարույթ, կան ձերբակալվածներ։ Էմմա Վարդանյան, Լուրեր։